That's what I'm saying. İnana Hunisi Portoballer Tayumeng. Հյուրանոցը ոգրեք հիմա չեմ իշում որնակ, անդնա հետը կասեն լա։ Հրեմը հիմա հյուրանոց այն համալիրնա, հեմ ադելին գալինում դիմատոցովմը, ոկյանոցը խաղ ոկյանոցնա։ Հրեմը ես ու Վարդուրն ենք, Անետը, Սուրոն և Անին ենք, եկենք հինգ օրով հանգստանալու։ Հերվում էրեղում Վարդուրն ու Անետը ճակուզին է դուրկաց։ Սենյակնա, այստեղ մի փոքր սենյակա, մի փոքր ինկանիքյոն։ Ստեզ ուկարան բանեքնա, թուալետն ու բանյան։ Այստեղ պիտի մնակ մի հինգ օր, հետո տեսնակ ինչ է։ Հանգստանալ հիմնականը։